Հայաստանի երկրների դարձներն է։ Դիմությունը Նիկոլ Փաշինյանի կառավարությունը կառավարությանը հերացնելու գործընթաց է նախաձեռնել, հա, որքանով է հավանական համարում, որ այս Սուտ է ընդդիմությունը, եթե ընդդիմությունը այդպիսի մի որևէ բան նախաձեռնած լիներ, առաջին հերթին կդիմեին Հայաստանում առաջին ընդդիմադիր այլընտրանքային ներել կոմունիստների օրը, կազմակերպության ղեկավարին, միշտ ինձ դիմել են։ Առաջին հերթին մասնավորապես Արծվիկ Մինասյանը զանգահարել է, կամ ԱԺԲ-ից, կամ այդ բոլոր տեսակի ընդդիմություններից, զանգահարում էին, պարոն Հայրիկյան, ինչ կարծիք եք, մենք շատ կուզենք եւ այլ եւ այլն։ Այս անգամ այդպիսի բան չի եղել, ուրեմն սուտ է, իրենք ոչինչ չեն ուզում, Նիկոլի խաղն են խաղում, միասին նույն տիրոշն են ծառայում։ Շնորհակալ եմ ձեզ։